Kim Kardashian եւ Հրայր Թովմասյան, երկու հայի համեմատություն։ Շատ հաճախ թերթերն ու գայքերը անդրադառնում են այն մարդկանց, ում մասին հանրությունը շատ է խոսում, թե դրական, թե բացասական։ Հայկական մամուլը հեղափոխությունից հետո շատ է անդրադառնում Kim Kardashian-ին եւ նրա հայրենանվեր քայլերին։ Պատճառն այն է, որ Kim-ը սկսել է հաճախ անդրադառնալ Հայաստանին եւ անընդհատ իր աջակցությունը հայտնել վերածնված երկրին եւ նոր ձևավորված կառավարությանը։ Մամուլը ակտիվ ներկայացնում է նաեւ Հրայր Թովմասյանի գործողությունները ի վնաս Հայաստանի։ Հեղափոխությունից հետո երկու տարի շարունակ հայ ժողովուրդը խնդրում եւ պահանջում էր նրա հրաժարականը, քանի որ հանրապետական այս դատավորը բազմաթիվ ճակատագրեր էր խեղել եւ Հայաստանի կործանման ու կատացման մեջ նա իր դերն ունի։ Հանրապետականները հաճախ քննադատում են Kim Kardashian-ին։ Այս պարագայում ինչ կասեր Kim-ը հանրապետականների եւ անձամբ Հրայր Թովմասյանի մասին։ Իր ելույթներից մեկում Kim-ն ասել էր. «Ամուր պահեք հաղթանակը եւ թույլ չտաք, որ թե ներքին թե արտաքին թշնամին վնասի Հայաստանին։ Դավաճանությունն ու դավաճանները տեղ չունեն Հայաստանում»։ Այս խոսքերը Kim-ն ասել է հենց Հրայր Թովմասյանի մասին, ով մի օր հայտարարեց, որ չիլըքի դատական համակարգը և իրեն համեմատեց սահմանին կանգնած զինվորի հետ, համեմատեց։ Սակայն ոչ մի անգամ չանդրադարձավ հայրերի կողմից պլանավորված ապրիլյանին սպանված 120 զինվորների հարցին։ Քանի դեռ չկար համաճարակը, Kim-ը պլանավորում էր Հայաստանում հիմնել օծանելիքների արտադրություն և բացել իրեն պատկանող ներքնազգեստների գործարանի ֆիլիալը, այդ կերպ նպաստելով երկրի տնտեսական զարգացմանն ու աշխատատեղեր ապահովել։ Հուսանք, որ համաճարակի ավարտից հետո նա կկատարի իր խոստումը, իսկ Հրայր Թովմասյանին որպես աջակցություն իր գրասենյակում իրավաբանի պաշտոն կտա։ Թերևս դա նրան հանրապետության գործերից վերջնականապես կտրելու միակ ելքն է։ Կրկին նշենք, որ Հայաստանի և իր հայ լինելու մասին Kim-ի հաճախակի գրառումների արդյունքում աշխարի բոլոր երկրները իմացան Հայաստանի գոյության մասին, իմացան, ճանաչեցին և սիրեցին մեր երկիրը։ Բացի բազմաբնույթ աջակցությունները, Kim-ը նաև իր մեծ դերն ու աջակցությունն ունեցավ Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից ցեղասպանության բանաձևի ընդունման մեջ, չնայած այս մասին բազմիցս է ասվել, սակայն ինչքան էլ գրենք, կարդանք, միևնույնն է քիչ է մեր երախտիքը հայտնելու համար, քանի որ երկիրը թալանող կլանի համար միևնույնն էր, կընդունի աշխարհը ցեղասպանության փաստը, թե ոչ։ Ավելին, հենց ինքը Հրայր Թովմասյանը կոծկում է մարտի 1-ի գործը, իսկ 10 զոհը մեզ հայերիս համար ցեղասպանություն է, առավել ևս, երբ ամեն պատեհ անպատեհ առիթով Սերժ Սարգսյանը մեզ մարտի 1-ով է սպառնում։ Շարունակելով համեմատել Kim Kardashian-ին և Հրայր Թովմասյանին, ներկայացնենք Kim-ի մի գրառում, որը լսելով Հրայր Թովմասյանը մեծ ամոթ կապրեր։ Kim-ը գրել է. «Ես հայ եմ և իմ երկիրը Հայաստանն է. Ես աշխարի շատ երկրներում եմ եղել, բայց Հայաստանի կանաչն ուրիշ է. Հայաստանի ջուրն ամենաջինջն է, Հայաստանի թթվածինն ամենամաքուրն է, Հայաստանի հողն աստվածային է, և դա փաստում է նաև աստվածաշունչը. Հայաստանը Արարատ ունի, որի Սուրբ Լանջին կանգ է առել մարդկության վերածնունդը խորհրդանշող Նոյան տապանը. Այնպես որ, եթե դուք չեք եղել Հայաստանում, դուք կորցրել եք աստվածային վայելելու ձեր հնարավորությունը. Կոչ եմ անում առաջին իսկ հնարավորության դեպքում այցելել Հայաստան և տեսնել դրախտը կենդանության օրոք»։ Այս գրառումը մեր երկրի համար շատ կարևոր նշանակություն ունի։ Քարդաշյանն ունի միլիոնանոց հետևորդներ, որոնցից շատերը մի օր Հայաստան կայցելեն։ Մեծ հպարտություն ապրելով ազգությամբ հայ Kim Kardashian-ի կատարած քայլերով, ցավով ենք նշում դեռ երկրում մնացած դավաճան Վանեցյանների և Հրայր Թովմասյանների առկայության մասին, ովքեր իրենց վաստակավոր մեծապատիվ են անվանում։ Իսկ Հայաստանը հարմար առիթի դեպքում պատրաստ են ոչնչացնել։ Մեր օրերի կտակարանը ամբողջ աստվածաշունչը լիքն է դավաճանների պատմություններով և արդար աստվածավախ մարդկանց անցած դժվար ճանապարներով։ Հայաստան աշխարի կյանքը մի փոքրիկ աստվածաշունչ է, մի պատառ կտակարան, որտեղ երբեմն անգամ սատանաները հրեշտակներ են դառնում։ Այսօր Հայաստանի քաղաքական դաշտում, Կոտայքի մարզի մի լեռան վրա, Բաբելոնի աշտարակ է կառուցվում, որի մուտքը հսկում են մեծ երախներով առյուծի հսկա սարսափազդու կուռ քարձանները։ Այո, ցավոք Հայաստանում կռապաշտներ կան,
Բոլորս հիշում ենք Բաբելոնի աշտարակի ողբերգական ավարտի մասին։ Երբեմն այնպիսի տպավորություն է, որ երկնքից Աստված ոչ թե մեկ, այլ տասնյակ սատանաներ է ցած շպրտել, և նրանք ոչ միայն ընկել են Հայաստանում, այլ կոնկրետ դատական համակարգն են իրենց ձեռք վերցրել, որ վրեժլուծ են թե Աստծուց, թե ժողովրդից։ Արտակ Գալստյանն իր Facebook-յան էջում գրում է. «Խնդրանքս Կիրակնորիա երազս ինչ կցուցանե»։ Այս Կիրակի մի տարօրինակ երազ տեսա, որի բացատրությունը, որքան էլ որ փնտրեցի հանրամատչելի բոլոր երազահաններում, այդպես էլ չգտա։ Այդ պատճառով էլ որոշեցի պատմել այն հանրությանը, ակնկալելով, որ կգտնվի գոնե մեկը, որը կկարողանա բացատրի դրա իմաստը։ Այսպես երազումս. Աստված եկել էր վարչապետի մոտ, երկուսով նստել էին կառավարական տան այգու զրուցարանում։ Աստված անհանգիստ էր, վարչապետը մռայլ։ Լսվում էր միայն Աստծո ձայնը, նա վարչապետին պատմում էր սատանայի մասին։ Սատանան սկզբում հրեշտակ էր. «Ես նրան բնակության համար հատկացրել էի մի գողտրիկ գյուղ. Նա ուշիմ էր, խոհեմ, արտաքուստ բարի, օրը մի քանի անգամ աղոթում էր ինձ համար, երբ կանչում էի ինձ մոտ, միշտ գալիս էր ծնկաչոք, երբեք երեսիս չէր նայում, գալուց և գնալուց միշտ համբուրում էր ձեռքս, փորձում էր համբուրել նաև կոշիկներս, բայց ես չէի թողնում»։ Մի խոսքով, մի համեստության և բարիության տիպար։ Նրա հենց այս հատկությունը հաշվի առնելով որոշեցի նրան առաջ քաշել, սկզբում հրեշտակների տասնապետ, այնուհետև հարյուրապետ, հազարապետ և հրեշտակապետ։ Հենց այդ օրվանից էլ Սատանան բացեց իր իրական դեմքը, նա սիրեց փողը, ճոխությունը, սկսեց եղնիկի արյան մերսումներ ընդունել, հանուն փողի ուրացավ իր ծննդավայրը, ընկերներին, մեր հավատքը, արժեքները, դարձավ սովորական մի անբարոյական։ Նախկին հակումներից պահպանվեց միայն մեկը, ինձ մոտ գալիս էր ծնկաչոք, շողոքորդ ժպտալով համբուրում էր ձեռքս և փորձում էր համբուրել կոշիկներս։ Ինչպես գիտես, Աստծուն ապացույցներ պետք չեն, նա գիտի և տեսնում է ամեն ինչ։ Ուղիղ 1000-ամյակ ես փորձեցի Սատանային ուղղել, տալ հնարավորություն, որ վերադառնա մեր արժեքներին, այլ կերպ ասած դաթարի անբարոյական լինելուց, բայց ապարդյուն, իմ մոտից ծնկաչոք սողալով հեռանալուց հետո, նա կրկին դառնում էր չարիք մարդկանց և մեր համար։ Առաջին անգամ ես Աստվածս հասկացա, որ անկարող եմ ուղել այն, ինչը ստեղծել եմ սխալ, այն է իմ կողմից ստեղծած մուտանտին։ Որպեսզի ինչ-որ մի կերպ քավեմ մեղքս, ես Սատանային ցած նետեցի երկնքից և ուղարկեցի դժոխք։ Այդ օրվանից անցել են հազարավոր տարիներ, Սատանան դժոխքում է և նա նույն արատավոր հակումներն ունի։ Հազարավոր տարիներ ես վստահ էի, որ կայացրել եմ ճիշտ որոշում, ես վստահ եմ եղել, որ իմ որոշումը ճիշտ էր և Սատանան անուղելի։ Բայց 2018 թվականին ականատես եղա մի երևույթի, որը ինձ ամենակարող Աստծուն գցել է կասկածների մեջ, և դա տանջում է ինձ մինչ օրս, և այսօր վարչապետ ես եկել եմ քեզ մոտ, որ դու ինձ հայտնես այդ գաղտնիքը։ «Ինչ գաղտնիք»՝ հարցրեց վարչապետը։ «Վարչապետ, 2018 թվականի հեղափոխությունից ընդամենը 1 օր անց դու հայտարարեցիր, որ քո երկրի գլխավոր դատախազը, որը ընդամենը մի քանի օր առաջ փորձում էր բնաջնջել քեզ և ընկերներիդ, այլևս Սատանա չէ և ուղվել է. Նույնը հայտարարեցիր նաև Սատանայի ճտերի, երկրիդ օլիգարխների, նախկին թալանչի պաշտոնյանների, մարդասպանների, խարդախների, երկիրը թալանած մարդկային տականքների մասին»։ Հիմա ասա ինձ, վարչապետ, այն ինչ չհաջողվեց ինձ հազարամյակների ընթացքում, քեզ ինչպես հաջողվեց ընդամենը 1 օրում։ Ասա ինձ, Աստծուն, ինչպես անբարոյականին, մարդասպանին, գողին, թալանչուն, խարդախին, արժեքային համակարգից զուրտ ականքին 1 օրում դարձի բերել և Սատանային ուղված ու կրկին հրեշտակ հայտարարել։ Ցավոք սրտի ես արթնացա և այդպես էլ չլսեցի վարչապետի պատասխանը, չիմացա նրա Սատանային 1 օրում հրեշտակ դարձնելու այն գաղտնիքը, որը չգիտեր նույնիսկ Աստված։ Այս երազից արդեն անցել է մի քանի օր, և ես չեմ կարողանում հասկանալ դրա իմաստը, ինչ էր այն խորհրդանշում։ Ես չեմ կարողանում նաև հասկանալ մի բան, եթե իհարկե հավատանք երազին, միթե մի բան, որ անկարող է ուղղել արարիչը, կարող է ուղղել մեր վարչապետը։ Այժմ խնդրանքս, եթե գիտեք պատասխանը, գրեք մեկնաբանություններում։ Աստված պահապան բոլորիս։ Ամբողջ աշխարհն արդեն տևական ամիսներ է պայքարում է COVID-19-ի դեմ, կանխման ելքեր է փնտրում, գիտնականները ճարակը կանխելու դեղն են փնտրում,
իսկ Հայաստանում, ինչպես Հայաստանում, համաճարակը տարածում եւ մարդկանց կյանքերը վտանգում են ընդդիմադիրները։ Ավելին, այս լարված ու աղետալի պայմաններից օգուտ են քաղում, գաղտնի ժողովներ են կազմակերպում եւ Հայաստանի կորցանման պլանն են քննարկում։ Ընդդիմադիրները մեկը մյուսի հետևից վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում։ Մի շարք կուսակցություններ ու խմբեր կոալիցիա են կազմել եւ այդ բոլորը ասոցացվում են նախկին համակարգի հետ։ Խոսվում է ընդդիմադիրների համախմբման ու հուշագիր ստորագրելու մասին, իսկ նրանք քիչ են, բայց նրանց ազգադավ են անվանում, և իրականում նրանք բոլորը մեկ անուն ունեն – հանրապետականներ։ Միևնույն ժամանակ մինչ այժմ նկատվում են որոշակի տարաձայնություններ, որոնք հնարավոր է կապված են նախկին համակարգի ներսում վաղուց առկա հավակնությունների, շահերի ու խնդիրների հետ։ Եվ տարաձայնությունների հիմնական պատճառը կարծես թե վարչապետի աթոռը չի կիսելու կռիվն է։ Այնպիսի տպավորություն է, որ հանրապետականները չեն նկատել, որ վարչապետի աթոռը արդեն զբաղված է, և Հայաստանի կյանքում առաջին անգամ այն զբաղեցվել է ազնիվ ընտրության արդյունքում։ Լրագիրը ԵՄ գրում է. «Սկսվեց իշխանության խնդրի հանգուցալուծումը մոտ է»։ Մամուլում տեղեկություններ է տարածվել Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի հանդիպման մասին, որի ժամանակ քննարկվել են նաև ներքաղաքական հարցեր։ Իրավիճակը թեժացել է ազգային ժողովում մեծամասնության նախաձեռնությունից հետո, որով փորձ է արվում լուծել ՍԴ նախագահի և կազմի փոփոխության հարցը։ Նախագահ Արմեն Սարգսյանը ստորագրել է ազգային ժողովի կանոնակարգում փոփոխությունների մասին օրենքը, որը հնարավորություն է տալիս դրանք ստորագրել ԱԺ նախագահին առանց ՍԴ դիմելու։ Նախկին ռեժիմի ներկայացուցիչների համար դա կենսական հարց է, քանի որ ներկայիս ՍԴ-ն նրանց անվտանգության որոշակի երաշխիքն է։ ԲՀԿ-ն փորձում է սահմանադրական դատարանում վիճարկել մեծամասնության ընդունած օրինագծերը, ինչը հնարավորություն կտա կասեցնել ՍԴ կազմի փոփոխությունը։ Սահմանադրական վեճը թեժացավ Վենետիկի հանձնաժողովի կարծիքից հետո, որը կողմերը մեկնաբանում են սեփական դիրքերից։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականն են պահանջում մի շարք կուսակցություններ ու խմբեր, որոնք ասոցացվում են նախկին համակարգի հետ։ Խոսվում է ընդդիմադիրների համախմբման ու հուշագիր ստորագրելու մասին։ Միևնույն ժամանակ մինչև այժմ նկատվում են որոշակի տարաձայնություններ, որոնք հնարավոր է կապված են նախկին համակարգի ներսում վաղուց առկա հավակնությունների, շահերի ու խնդիրների հետ։ Արդյոք Ռոբերտ Քոչարյանի ու Սերժ Սարգսյանի հանդիպումը կհարթի այդ տարաձայնությունները, որոնց ազդեցության տակ տարբեր խմբեր են գործում, և հնարավոր է համախմբում միասնական օրակարգի շուրջ։ Մասնավորապես խոսվում է անցումային կառավարության մասին, մինչև նոր ընտրություններ։ Մյուս կողմից, այս խմբերը չեն ներկայացնում Հայաստանի ապագայի վերաբերյալ որևէ կոնցեպտուալ մոտեցումներ ու ծրագրեր։ Իշխանության համար մի կողմից թվում է բարդանում է իրավիճակը, քանի որ այս ուժերը տիրապետում են ներքին ու արտաքին մեծ ռեսուրսների և ի վիճակի են իրականացնել լուրջ գործողություններ։ Մյուս կողմից, իշխանության համար ստեղծվում է իդեալական իրավիճակ բոլորին մի տեղում համախմբելու և խնդիրները մեկ փաթեթով լուծելու առումով, եթե իհարկե իշխանությունը տիրապետում է նման տեխնոլոգիաների։ Ինչ զարգացումներ են սպասվում։ Ներքին դերակատարների մեջ համոզում կա մոտակա ամիսներին իշխանության խնդրի հանգուցալուծման կապակցությամբ։